եկամուտների եւ ծախսերի չի կարող լինել։ Շնորհակալություն։ Սիսակ Գաբրիելյան եւ պարոն Գաբրիելյանի ելույթը կլինի վերջինը, որպեսզի խմբակցության անունից եւ եզրափակիչ ելույթ։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, պարոն Խաչատրյան։ Պարոն Խաչատրյան, այո, ողբերգություն էր, որ այս 35 տարում ձեր ասած ամբողջ այս երկրի ընդերքի, ունեցվածքի, այդ կապիտալի կենտրոնացումը այդ 0.67%-ի ձեռքում էր։ Բայց 2018 թվականին դուք մինչև հիմա շարունակում եք հավատալ, որ Սորոսն էր անում, թե ինչ էր։ Հենց դրա համար եղավ այդ հեղափոխությունը, որտեղ մարդիկ տեսնում էին, որ ժողովուրդ ջան, բայց այս ամբողջ երկրի այդ ամեն ինչը, այո, այդ մի քանի հարյուր ընտանիքների ձեռքում էր։ Եվ հիմա այս ձեր նախաձեռնությամբ եկել եք, ուզում եք, որ այդ մի քանի հարյուր ընտանիքների գրպանից հանկարծ մի քիչ գումար չգնա այն մյուս 99.3%-ի գրպանը։ Հիմա տեսեք, Հայաստանի Հանրապետությունում բնակելի տների կամ որ ընդունված է ասել սեփական տների, մենք տենց ենք ասում, չէ՞, ժողովրդական խոսքում։ Սեփական առանձնատների 51%, այսինքն կեսից ավելին, իրանց համար գույքը հարկը 26 թվին թանկանալու ամսական 50-ից 300 դրամով։ 50-ից 300 դրամ, ժողովուրդ, հասկանում եք դա։ Բնակարանների 46%-ի, այսինքն համարյա ինչքան բնակարան կա Հայաստանի Հանրապետությունում, իրանց մոտ կեսը ամսական 26 թվին ավելի շատ է վճարելու ընդամենը 250-ից 500 դրամ։ Բայց այն 0.67%-ը տալու է այնքան գումար, որ այս ամսական 50 դրամ կամ 250 դրամ ավել վճարող շարքային, պարոն Ավետիսյան ասած, աշխատող աղքատները ունենան թանկարժեք տրանսպորտ, ունենան թանկարժեք մանկապարտեզ, ունենան թանկարժեք ասֆալտ, ունենան թանկարժեք այլ ենթակառուցվածքներ, այլ հավասար պայմաններում չի լինի, որովհետև դուք ուզում եք, որ այն աշխատող աղքատը շարունակի նույնքան գումար վճարել այդ նույն հանրային տրանսպորտի համար, որքան այն 0.67%-ի մի մասը, չեմ ուզում այդ ամբողջացնել, որովհետև իրանց մեջ էլ կան մարդիկ, որոնք աշխատել են օրինական, այդ 0.67%-ի համամասնությամբ վճարել ավտոբուսների համար, չի լինի տենց։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա Արծվիկ Մինասյանը։ Նախ միանգամից արձանագրեմ, որ քանի որ այսքան հարցեր կա, ամենաճիշտ մոտեցումը նա է, որ կողմ քվեարկվի եւ մտնի առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ ավելի մանրամասն անդրադարձ կատարվի։ Երկրորդը, երբ որ խոսվում է օլիգարխիայի մասին, իմ կարծիքով այս առաջին շարքերում իշխանության